մշակում է նոր պլատֆորմ, որը թույլ կտա մեկնաբանությունների բլոգեր թողարկել կողմնակի կայքերում։ Նման արտադրանք են նաև առաջարկում Facebook և կոնտակտի ցանցերը։ Նոր համակարգը պատրաստում են ինտեգրել ինտերնետի մյուս ծառայությունների հետ, այսինքն կողմնակի կայքերում ձեր թողած մեկնաբանությունները կհայտնվեն որոնման արդյունքներում և Google-ի ցանցում։ Դեռ պարզ չէ, թե երբ տեղի կունենա Google-ի նոր պլատֆորմի թողարկումը։ Երևանում այսօր սպասվում է մինչև 9 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ։ Ծանոթացեք եղանակի տեսությանն ամբողջ Հայաստանում։ Ոստիկանության տվյալների, գալիք խորհրդարանական ընտրությունների, ընտրողների ընդհանուր թիվը կազմում է 2.478.634, որը 2007 թվականի համեմատ աճել է 158.912-ով։ Բարի լույս, Ժաննա։ Բարի լույս, Մարտ։ Ինչի մասին են այսօր գրում թերթերը։ Այսօր թերթերը բավականին ընդհանրական են գրել, թեմաները գրեթե նույնն են, կարող եմ ասել, եւ նույնպես թերթերն անդրադարձել են քո նշած թվին, ընտրողների թվականակին, ավելի շուտ դրանց նկարչության, ինչպես բոլոր թերթերը անդրադարձել են։ Պետք է ասեմ, որ եթե 168 ժամը եւ ժողովուրդը անդրադարձել են թվին, համատելով 2008-ի նախագահական ընտրությունների թվականակի հետ եւ տարբեր թվային վերլուծություններ են տվել, ապա օրինակ առավոտը հայկական ժամանակը այդ թվին անդրադարձել են, հաշվի առնելով, որ եթե առկա բնակչությունը Հայաստանում 2.870.000 է նախնական տվյալների մարդահամարի, ապա ստացվում է, որ մենք ունենք 87%, ընտրողների թվականակը 87% է, եւ տարբեր թվերով նորից թվային վերլուծություն են տվել, թե ինչքանով է ճիշտ, ինչքանով է սխալ։ Այնուհետև պետք է ասեմ, որ գրեթե բոլոր թերթերը անդրադարձել են, որ այն որ Խաչատուր Սուքյասյանին թիվ 10 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը 3 միաձայն որոշեց չգրանցել, հաշվի առնելով ներկայացված փաստաթղթերի թերի լինելը, եւ նաեւ մեկ այլ լուր բոլոր թերթերը անդրադարձել են Մաշտոցի Պուրակի խնդրին, նշելով, որ Մաշտոցի Պուրակի համար պայքարող ճակերտներում քաղաքացիական դատարանը որոշել է ապամոնտաժել կրպակները եւ այդ մասին տեղեկացրել է ոստիկանապետին։ Գրության մեջ ակտիվիստները նշել են ոչ միայն ապամոնտաժման ժամը մարտի 31-ին ժամը 1-ին, այլև ձևն ու գործիքները, ինչպես նաեւ ապամոնտաժողների անունները, որոնք 10 հայտնի անձիկ են։ Այսքան այսօրվա թերթերից, Մարիա, այսքան ընդհանրական էին այսօր թերթերը, շնորհակալ եմ։